տպավորություն փորձեցին ստեղծել այդ պատկան մարմիններն ու քննչական կոմիտեն ներկայացուցիչները, որ փաստաբանները խոչընդոտում են եւ չեն համագործակցում նախաքննական մարմնի հետ։ Ես էլ ասում եմ, էլ համագործակցությունը ինչպես է, ամսի 3-ը շաբաթ ա եղել, 4-ը, 5-ը աշխատանքային օրն ա եղել։ Ամսի 5-ին ես եւ Լուսինեն Մարտիրոսյան գնացել ենք, ասել ենք, քննիչներ ջան, եկել ենք տեսնենք մի հատ էս գործից ինչ կա։ Ասել են, հնարավոր է երեխուն բերեք հարցաքննեք։ Ասել ենք, հա, հնարավոր է, բայց ինչ եք ասում, դե որ գոնե հարցաքննվեր, ցուցմունք տար, էդ էլ ա շատ ցավալի։ Փաստորեն, եթե տուժողը ցուցմունք չի տալիս, էլ գործիքակազմ չունեն էլի մարդկանց գործը հիմնավորելու, չհիմնավորելու։ Ասում եմ, լավ, հա, օքեյ, հարց չկա, հիմա փորձենք երեխուն։ 2 ժամ երեխու հետ աշխատել ենք ես ու Լուսինեն, որ կարողանանք երեխուն բերենք այնպիսի վիճակի, որ դու մի վախեցի, քննիչը ուզում ա, որպեսզի այն մարդիկ, ովքեր քեզ ցավացրել են, իրանց նույնպես ցավացնեն եւ այլն, իրենց լեզվով, իրենց հասանելի ձևով պետք է բացատրես։